Այսօր պետք է խոսենք մի հետաքրքիր թեմայի վերաբերյալ։ Մեր բոլոր թեմաները անշուշտ Քրիստոսի անվան շուրջն են։ Բոլոր անխտիր։ Մենք չունենք ուրիշ բան խոսելու բացի Հիսուս Քրիստոսից։ Գրված է, որ Աստված մեզ հետ խոսեց, մեր հայրերի հետ խոսեց, մարգարեներովը, շատ կերպերով և շատ անգամներ, բայց վերջին օրերը մեզ հետ խոսեց իրեն որդովը։ Աստված խոսում է Քրիստոսով, և մենք այլ կերպ խոսելու բարոյական իրավունք չունենք։ Մենք ենք խոսում Քրիստոսով, Փառք Տերոջը։ Այսօր պիտի անդրադառնանք մի շատ այլաբանական տերմինների բացատրականի, որ է քահանայի համազգեստը։ Ուզում եմ ձեզ այսօր ծանոթացնեմ Քրիստոսով քահանայի համազգեստի հետ, և ուզում եմ, որպեսզի դու այդ համազգեստի տակ տեսնես ծառայություն, և ուզում եմ, որ ծառայությունը տեսնես առաջինը քո ծառայող եղբայրների մեջ, երկրորդը քո մեջ։ Խիստ պարտադիր է, որ տեսնես, որ ինչ վերաբերում է քո եղբայրներին, վերաբերվում է քեզ, որ ինչ պահանջում ես քո եղբայրներից, պահանջես քեզանից։ Խիստ կարևոր է սա, այսինքն Աստված նայում է հենց այդ պրիզմայով, և այսպես քահանայի համազգեստները։ Մենք նկատում ենք, որ Աստված Մոսեսին հրամայեց, որ կառուցի ժողովքի խորանը։ Ինչ նպատակ ուներ ժողովքի խորանը ընդհանրապես։ Ինչու եք հավաքվել այստեղ։ Քրիստոսը հարցրեց, ինչու եք դուրս եկել անապատ։ Եթե Օսիա մարգարեության երկրորդ գլխում գրված է, ես անոր հետ պիտի խոսեմ, անոր սրտի համաձայն, և նրան պիտի համոզեմ ու տանեմ անապատ։ Աստված մարդուն համոզում է, որպեսզի տանի անապատ։ Մի լավ տեղ էլ չկար։ Մի լավ տեղ չկար, որ անապատ պիտի տաներ, օծերի, կարիչների մեջ։ Ինչի պետք է տանի քեզ անապատ, քո սրտի հետ պիտի խոսի Աստված, ուզում է քեզ տանի։ Աստված ունի նպատակ քո սրտի հետ խոսալու, և ինչ էր ուզում Աստված ասի անապատում, և ահա Մովսեսին Աստված ասեց, կառուցի ժողովքի խորանը։ Ինչ նպատակ կար այդ խորանի մեջ։ Խորանը բաղկացած էր 7 մասից, և այդ մասի ամեն մի ատրիբուտը խոսում է Քրիստոսի մասին, սա այլ թեմա է, այս մասին չենք խոսի։ Բայց մի նպատակ ուներ խորանը, որ երբ որ դու հավատքի մարդ դուրս ես եկել այդ անապատական կյանքի, և քո կենտրոնում գտնվում է խորանը, եթե դուք տեսնեք այդ գծագիրը մի օր, եթե մենակ տեսնեք, թե ինչ գեղեցիկ էր, որ մի քանի միլիոնանոց ժողովուրդը գեղեցիկ դասավորված ձևով շրջապատած էր ժողովքի խորանը, ամեն մեկը իր ձևով, և ղևի երեք որդիները, Մերարի ցեղը, Գիղսամի ցեղը, Կաափի ցեղը շրջապատում էին ժողովքի խորանը, իսկ առջևից էին Մովսեսը, Ահարոնը և իր որդիները։ Ինքան գեղեցիկ ասա, բայց ինչ նպատակ ուներ սա։ Հիմա դու եկել ես այստեղ, ինչու ես եկել, ինչ ես ուզում դու լսես, այ եղբայրը գալիս այստեղ, ինչ ես ուզում լսես։ Մի բան, քեզ չի հետաքրքրում ոչ մի եղբայր, քեզ չի հետաքրքրում ոչ մի քույր, քեզ հետաքրքրում է ձայն Աստծո։ Դու եկել ես, որպեսզի հանդիպես Աստծուն, քո նպատակը այստեղ գալու Աստծու հետ հանդիպումն է, ուրիշ ոչ մի բան։ Դու նրա կարիքն ունես, քո հոգին նրա կարիքն ունի, դու եկել ես նրա հետ հանդիպելու։ Եվ ահա ժողովքի խորանը նրա համար էր, որպեսի, երբ որ որևիցե մի իսրայելացի կամենա լսի Աստծո ձայնը, շփվի Աստծո հետ, գա այդ խորանի մոտ, այդ խորանի մոտ, և այդ ամենի սպասարկման համար, և այդ ամենի ծառայություն մատուցանելու համար պետք էր պերսոնա, մարդ, և այդ մարդը պիտի լիներ քահանա, և այդ քահանային Աստված պիտի պատրաստեր, որպեսզի այդ քահանան վերցնի քո զոհաբերությունը, որը որ Աստված պիտի պատասխան տա քո մտքին, քո սրտին։ Տեր Աստված ասում այսպես, դու, եթե քայլես իմ խոսքով, դեռ չխոսած, դեռ ինձանից չուզած, քեզ պատասխան պիտի տամ։ Ինքն գեղեցիկ է ինքը, ինքը չի սպասում, որ ինչ-որ մեկը խոնարհվի, գլորվի առաջ, այսպես հողը գլխին լցնի, ինչ-որ բաներ անի, ինքը ասում է, դեռ չխոսած, դեռ չուզած, քեզ պիտի տամ։ Եվ պիտի ասեմ, ահա ես, Տերը այդպեսին է, նա գեղեցիկ է, որտեղ էիր դու, որտեղ էի ես, երբ որ Աստված տվեց Քրիստոսին։
Մենակ չասես 2000 տարի անց է, չէ՞ չէ շփոթվում ես։ Եպես ասից թղթի մեջ, առաջի գլխում 12-րդ խոսքում գրված է, որ դու քո հույսը դրել էիր Քրիստոսին դեռ մինչև աշխարհի արարումը։ Մինչև աշխարհի արարումը։ Ո՞վ ես դու։ Ո՞վ ես դու, ինչքան ակո գինը մեծ, որ այսքան մեծ զոհ տվե Աստված քեզ համար։ Ո՞վ ես դու, որի համար Աստված այսքան բաները կատարելա, որ դու կարողանաս իր ձայնը լսես, որ դու փնտրես իր ձայնը։ Ո՞վ ես դու, որտեղ կխոսա քո սրտին, քո ակաժներին, հետո կլռի, եւ նա լռությունը ոչ թե պատճառը քո մեղքն է, այլ որովհետեւ ինքը ուզում է, որ դու իրան փնտրես։ Ո՞վ ես դու։ Ո՞վ ես դու, ինչքան անասիրում քեզ, որ ուզում է, որ դու փնտրես իրան, իրան ներկայությունը։ Շատերը քեզ կասեն, քո մեղքը, քո անկումը, այդ ու այսօր սուպ դիր չես կարդացի, այդ ու չես աղոթե, այլ ուրույն ձևով չես պահե։ Այդ ամենը պետք է, բայց դա չի պատճառը։ Տերը ուզում է, որ դու կամովի փնտրես իրեն, իրեն փնտրես։ Եվ Պողոս Առաքյալը Աթենքում քարոզի ժամանակ ասեց, որ Աստված բոլորին խավարի մեջ դրեց, որպեսի խարխափելով փնտրեն իրեն, եւ միգուցե գտնեն իրեն, թեկուզ եւ ինքը նրանցից հեռու չէ։ Աստված ձեզանից հեռու չէ, եւ Աստված կամենում է ձեզ լրելով, որպեսի ձեր մեջ առաջացնի մի զգացմունք փնտրելը, իրեն փնտրելը։ Եվ գիտեք, ինձ մեկ ասի, ինձ մեկ ասի, ինչու Աստված մեզ պատասխան չի տալի, մեկ ասի։ Աստված ասեց, եթե ձեր ամբողջ սրտով, ձեր ամբողջ հոգով փնտրեք, պիտի գտնեք։ Նա չասեց, եթե սուրբ լինեք, նա չասեց, եթե կատարյալ լինեք, նա չասեց, եթե հազար հատ զոհ մատուցեք, նա ասեց, եթե ձեր ամբողջ սրտով, ձեր ամբողջ հոգով փնտրեք ինձ, պիտի գտնեք։ Նա գեղեցիկ է, նա գեղեցիկ է, նա ընդամենը ուզում է քո սիրտը, քո սիրտը, քո սիրտը։ Խնդրում անես աջ բռունցք, աջ բռունցք արա, նայի քո բռունցքին, նայի քո բռունցքին, քո սիրտը այդքան ամետությունը, ամեն մարդու բռունցքի ինչքան է, իր սիրտը այդքան է։ Սա բիոլոգիական տվյալ է, այդ սիրտը ուզում է տերը, ուզում է այդտեղ բնակվի, քո զգացմունքի մեջ, քո մտքի մեջ, քո կյանքի մեջ, ուզում է այդտեղ բնակվի, պարզապես բնակվի, փնտրի իրան։ Եվ ահա Աստված դրեց մարդկանց, որոնք կոչվեցին քահանաներ, բայց ես ուզում եմ ցույց տամ, ինչ սարսափել է այդ քահանաների կյանքը։ Ես այսօր տեսել եմ եղբայրներ, որոնք ամբողջ օրը հատակի վրա սալիկներ էին շորել, շաղախել ցեխը, ավլել, դոշ շնչել, քամուտակ գտնվել, եւ այդ մարդիկ այսօր եկել են ձեզ ծառայություն մատուցանելու, գիտեք ոնց է, ախր երբ որ տեսնում ես, հետո մտածում ես, ախ եղբայրս, այսքան տարվելուց հետո եկել է ծառայություն մատուցանելու, ինչքան պետք է հոգևոր լինի, ինչքան պետք է հոգով լսված լինի, որ ձեզ հոգևոր ծառայություն մատուցանի, աղոթեք ձեր եղբայրները մար, նրանց կյանքը շատ դժվար է, շատ դժվար է նրանց կյանքը, թողտերը օրհնի իրանց ամեն, թողտերը իրանց օրհնի, բարեկամներ, եւ այսպես, Ղևտացից 8-րդ գլխի մեջ, երբ որ Աստված հրաման տվեց, որ Մոսեսը Ահարոնին եւ նրա որդիներին, այսինքն քահանաներին հագուստ թաքցնի, մի բան կատարեց, մի ահավոր բան կատարեց, նա վերցրեց քահանաներին, մերկացրեց միլիոնավոր ժողովրդի առաջ, լվաց նրանց մարմինը եւ հագցրեց քահանայական հագուստները։ Սա կատաստրոֆ է։ Սա նա է, որ Աստված կարա քո քահանային խայտառականի քո աչքի առաջ։ Բայց Աստված չի մերժում այդ քահանային, նա խայտառակ կարիս քո համար, քեզ համար, որ այդ քահանան չգա մի պահ, որ երբ որ Աստված իրան փառքով լեցնի, հանկարծ չմտածի, որ ինքը քեզանից լավն է, ու սկսի քեզ նայել վերևից, որպեսզի քահանան իր խոնարհությունը երբեք չկորցնի, դրա համար սկզբից Աստված քահանային մերկացրեց, եւ ժողովրդին ցույց տվեց նրա մերկությունը։ Ահա ես ասում եմ, ինչ ախպերա, ես էլ մտածում եմ այս ողբոր մասին, ուրեմն ասա այս բանը ընդունակա, իսկ ես մյուս եղբայրը, սա էլ ես մյուս բանը ընդունակա, իսկ այն մի եղբայրը, սա էլ ես մյուս բանը ընդունակա, այս մերկությունները հենց նեն չի երևում մի բանի համար, որ հասկանաս, որ նա մարդ է, եւ նրանից տրվող փառքը Քրիստոսի փառքն է քեզ համար։ Օրհնյալա Քրիստոսը, օրհնյալա Քրիստոսը, եւ այսպես քահանայի հագուստները։ Աստված քահանային գեղեցիկ էր հագցնում, գեղեցիկ, բայց այդ հագուստների մեջ մահ կար։
Երկու բան կար, որը որ մահեր սպառնում քահանային։ Ես ուզում եմ ձեզ ցույց տամ ձեր եղբայրների վտանգավոր վիճակները իրենց կյանքի մեջ, որ դուք սիրեք նրանց ավելի, որ դուք ավելի նրանց սիրեք, նրանց համար շատ աղոթեք, աղոթեք նրանց համար։ Շատ կարևոր է, որ դու քո եղբոր համար աղոթես ծառայող եղբոր մանավանդ, աղոթես քո աղոթքը մեծ նշանակություն ունի, որպեսզի Տերը նրան պաշտպանի։ Աստված Մովսեսին ասեց, եւ նա նրանց համար հագուստներ սարքեց։ Կա մի հագուստ, որը որ պիտի ասեմ առաջինը, բայց սրա մասին պիտի խոսեմ վերջինը։ Եվ այսպես, սկզբից հագցրեց նրան ռուսեն կոչմա խիտոն։ Դա երկար հագուստն է, որը որ Քրիստոսի վրա էր։ Քրիստոսը այդ հագուստով էր քայլում։ Պատմության խիտոն է կոչվում, դանով էր քայլում։ Եվ Քրիստոսի այդ հագուստն է, որ վերցրեցին ու վիճակ գցեցին դրա վրա։ Այդ հագուստի խորհուրդը շատ մեծ է։ Այդ հագուստը ամբողջովին իր բկից մինչև ոտքերը ծածկում էր։ Աստված հրաման է տվել Մովսեսին, որ երբ որ զոհասեղանը կառուցի, զոհասեղանը մոտավորապես մետրուկես բարձրության վրա էր։ Եվ նա ասեց Մովսեսին. Հանկարծ զոհասեղանի մոտ աստիճաններ, նարդիվաններ չսարքես, որպեսզի դու աստիճաններով չբարձրանաս իմ մոտ։ Ինչն էր նպատակը? Որ հանկարծ քո մերկությունը չբացվի, այսինքն ոտքիդ մերկությունը չերևա։ Աստված պահանջում էր, որ քահանայի մերկությունը չերևա զոհասեղանին բարձրանալիս։ Ինչ է սա? Քո քահանան քեզ համար զոհ մատեցանելիս պիտի անի գաղտնի։ Եսայի մարգարեն 52:7-ում ասում այսպես. ինչ գեղեցիկ են լեռների վրա ավետարանիչի ոտքերը, որոնք բարի լուր կավետեն, որոնք Իսրայելին կսեն, թե քո Աստվածը թագավոր է։ Երբ որ քո քահանան քեզի համար քահանայություն անում առանձին, դու չգիտես նրա կյանքը, նրա ընտանիքը, դու չգիտես նրա բարդությունները, մեծ հարվածների տակ է, մեծ հարվածների տակ։ Այն դևերը, որոնք քո վրա հարձակվում են եւ որի դեմ քո քահանան կանգնում է ծածուկ տեղը, այդ դևերը քեզ թողած հարձակվում են քո քահանայի վրա։ Ինչպիսի մեծ արդարություն պիտի ունենա Աստուծ, որ նա կարողանա պաշտպանվի այդ արդարության պատմությանը, որ Տերը տալիս է այն զոհասեղանի տակ գտնված հոգիներին, տալիս այդ սպիտակ բեհեզը, որպեսզի նրանք հագնեն, որ Աստծո սուրբերի արդարությունն է։ Ինչպիսի արդարություն պիտի ունենա, որ այդ արդարությունը չվնասվի, որ նաև քո առջև ինքը լինի արդար, որովհետև նա պիտի կյանքում օրինակ ծառայի քեզ համար, քո քահանան։ Մենք ասում ենք քահանա, քահանա, այս եղբայրը այնպես մի եղբայր այնպես, բայց այսօր այդ հագուստը պիտի լինի քո եղբոր վրա։ Հիմա նայ քո եղբայրներին, նայ Ջորջին, նայ Սուրիկին, նայ Ավոին, Ավետիսին, նայ Սերանին, նայ եղբորս անուն Վարդանիս, համբուրում եմ քեզ Վարդան ջան։ Ինչ լավ է, չէ՞, որ եղբորը մոռանում է, լավ է, բայց դեռ այդպես չի։ Հիմա մենք քահանայի հագուստի մեջ բաներ պիտի տեսնենք։ Սա ինձ ինքն չկատարվի, սա մարգարեական է, հավատացեք ինձ։ Հիմա կտեսնեք այդ մարգարեականը։ Հիմա կտեսնեք այդ մարգարեականը։ Եվ քո քահանան պիտի այդպեսի պատմության ունենա։ Ես ուզում եմ այստեղ կանգնեմ եւ զուգահեռական ասկացնեմ քեզ հետ, այդ պատմությունը քեզ վերաբերվում է թե չէ։ Այո։ Վերաբերվում է քեզ։ Դու պիտի ունենաս նման պատմություն։ Դու քեզ ավերաբերվում քո կյանքին։ Դու պիտի ունենաս այդ պատմությանը։ Քեզ վարքյան չկասկածես, ումի մտածի, որ նրանք առաքյալներ են, նրանք հովիվներ են, նրանք քարոզիչներ են, իսկ ես սովորական չէ։ Դու թագավորական քահանություն ես։ Պետրոս առաքյալը այդպես ասում քո մասին։ Եվ դու պիտի իմանաս, որ այդ պատմությանը նաև քեզ ավերաբերվում է Քրիստոսը։ Եվ դեռ քեզ համար պատրաստելը դու սա պիտի ունենաս։ Խիստ կարևոր է սա, բայց սա բավարար պարման չի քահանայության։ Սրավրայից Աստված պատրաստել էր քահանայի համար կարճ համազգեստ, մինչև ծնկները հասնող համազգեստեր, շատ գեղեցիկ կապույտից սարքված, շատ գեղեցիկ էր սա։ Եվ հրամայել էր, որ սրա տակի մասին անի նուր ոսկու զանգուլակ, նուր ոսկու զանգուլակ, նուր ոսկու զանգուլակ։ Եվ գրված ինչու՞, զանգուլակը ինչու՞ էր դրվում։ Աստված ասում էր, որպես երբ որ դու քահանա մոտենաս ինձ սրբության սրբոց, զանգուլակի ձայները գա, եւ որ որ դու ինձանից հեռանաս, զանգուլակի ձայները գա, որ չլինի, որ ես քեզ խփեմ ու դու մեռնես։ Քո քահանան վտանգի տակ է։ Դու այսօր կարող ասես, այս եղբայրը սենց հարված ստացավ, այն մյուս եղբայրը սենց հարված ստացավ,
Իմ եւ քո համար։ Իմ եւ քո համար։ Իմ եւ քո համար։ Մենք մտածի որ այդ հարվածը հենց այնց է գալիս։ Երբ որ քահանան մոտենում Աստծուն, երբ որ նա մոտենում Աստծուն, Աստված ասում է՝ «Թող ձայնով գա»։ Գիտեք այդ ձայնը ո՞րն է։ Երեմա Մարգարեն ասում է այսպես. Ես նրան կմոտեցնեմ եւ քնա կմոտենա ինձ, որովհետեւ ով կհամարցակվի առանց իմ թույլատվության ինձ մոտենալու։ Այսինքն ոչ մեկը չի կարա սքանչելուն մոտենա նրան քահանայություն անելու առանց իր թույլատվության։ Քո քահանան պիտի ունենա թույլատվություն նրան մոտենալու, զանգուլակը դրա համար է։ Այսինքն նա նախ պիտի ստանա Աստծո համաձայնությունը այդ հարցի Աստծու առաջ դնելու համար։ Լավտեսեք ինչ նշանակում սա։ Թեմա, մի ամբողջ թեմա։ Պիտի դրվի Տերոջ առաջ։ Նախ նա պիտի իմանա այդ թեման, դնի Տերոջ առաջ թե չէ։ Տեր համաձայն այդ թեման ընդունելու թե չէ։ Որովհետև եթե այն թեման, որը դնում է Տերոջ առաջ, ու դա Տերոջ կամքի համապատասխան չի, Տերը դրան չի պատասխանում եւ բացասական դրվում է հարցին։ Ուզում եք ապացուցեմ Քրիստոսով։ Ուզում եք համոզվեք Հռոմեացի 8-րդ գլուխ 26-27 խոսքեր, որովհետև հոգին անբարբար հառաչանքներով մեզի համար Աստծուն կբարեխոսե։ Ինչու՞։ Դուք սուրբեր եք։ Եթե դուք սուրբեր եք, դուք մեղավորներ չեք։ Եթե դուք մեղավորներ չեք, միթե սուրբերի համար բարեխոսներ պետք են։ Այո, Աստծո հոգին ձեզի համար անբարբար հառաչանքներով Աստծուն բարեխոսում է։ Քանզի թե ինչ բանի համար, ինչպես արժան է աղոթք անենք, չգիտենք։ Դե եթե մենք չգիտենք ինչպես արժան է աղոթք անելը, այլ ինչ է մեզ խոսում, քահանան պիտի իմանա։ Նա պիտի իմանա Աստծո սիրտը, եւ պիտի իմանա ինչպես Աստծո հոգով մոտենա Աստծուն, եւ ինչ թեմա դնի Աստծո առաջ։ Հովանես առաքյալը իր անթարական թղթի մեջ հենց այս մասին ասում. գիտենք, որ երբ որ մի բան խնդրում ենք իր կամքի համար ձայն, նա լսում է մեզ։ Ահա որտեղ է գաղտնիքը զանգուլակի։ Դուք կարծում եք, որ քահանայություն անելը հեշտ է, քահանական հագուստը։ Հիմա կանգնենք այստեղ, զուգահեռական անցնակացնենք ձեր կյանքին։ Դուք որպես քահանաներ, թագավորական քահանայություն, Քրիստոսի ընտրյալ ցեղ, հարց եմ տալիս քեզ, ամեն մի պերսոնայի, որ այստեղ գտնվում է, հարց եմ տալիս ձեզ։ Դու այդպես ես մոտենում Աստծուն։ Ոչ։ Չէ։ Ինչ ես սպասում քո եղբորից։ Աղոթի նրա համար։ Աղոթի, աղոթի պաշտպանին նրան քո աղոթքով, աղոթի քո զանգուլակներով, թող քո զանգուլակները ցանը լսվի միջև նրա մոտենալը, աղոթի թող նա Տերոջից պաշտպանություն ունենա, աղոթի, որովհետև այն դևերը, որոնք հարձակվում են քո վրա, այդ թողնում են քեզ հարձակում նրա վրա, երբ որ նա սկսում է քեզի համար բարեխոսել Տերոջ առաջ, աղոթի քո եղբոր համար, խիստ կարևոր ասա։ Թող օրհնվես դու Քրիստոսով։ Ամեն։ Երրորդը, Տերը այս համազգեստի վրա հակցնում էր քահանային եպուդը։ Եպոտխոսը պետք է որ ձեզ ցանոթ լինի Դավիթի կյանքից։ Դավիթը հենց ուսում էր Տերոջը մի բան հարցնի, ասում էր Եպուդը բերեք, բայց Եպուդը ինքնքան իրենից բան չէր ներկայացնում, դա պարզապես շոր էր, բայց Եպուդի ուսերին, աջ ու ձախ ուսերին դրվում էին երկու քարեր։ Երկու քարեր, որոնց վրա գրված էին Իսրայելի 12 ցեղերի անունները։ Եվ այստեղ գրված է մի խոսք՝ հիշատակի համար։ Ես քեզ ուզում եմ հարց տամ։ Ինչ հիշատակի համար։ Իս ինչ հիշատակա։ Եթե քահանա է, ու դրված է Իսրայելի 12 ցեղերի անունները, հիմա այս 12 ցեղերի մասին մոռացանք, ու գրված է ձեր բոլորի անունները։ Քահանայի ուսերին գրված է ձեր բոլորի անունները։ Ինչ հիշատակի մասին է խոսքը։ Տեր ուզում ասին, որ եթե քո հայրը դու մայրդ քեզ մոռանա, եթե քո քարոզիչը քեզ մոռանա, եթե քո եղբայրը մոռանա քեզ, ու քանոն չհիշի վարդան եղբայր, եթե որևիցե մեկը քեզ մոռանա, ապա ես քեզ չեմ մոռանա։ Ես այնպեսի ատրիբուտ եմ տվել քահանային, որ ակամայից նրա հագուստը, նրա համազգեստը եւ նա ծառայությունը ինձ հիշացնում է քո մասին, փառք Քրիստոսին։ Փառք Քրիստոսին։ Ինչ երջանկություն է։ Ինչ երջանկություն ասա։ Պատասխան մեկ ինչ հարուստ ենք։ Ինչ են նշանակում ուսերը, իշխանություն։ Այդ իշխանություն նա ռամյոնախ իվո նրա ուսերին, այդ իշխանությունը Աստված դրել այդ իշխանությունը քահանայի ուսերին, եւ դա հիշատակի համար քո, հիշատակի համար, որ քո անունը միշտ հիշվի Տերոջը առաջ։ Պիտի իմ ասած խոսքը մի քիչ մի կողմ դնեմ, քեզ մի նվեր տամ եւ շարունակեմ առաջ։ Քեզ ասեցի, որ
Ժողովրդի խորանի մասին քեզ բան չեմ ասի, բայց մենակ մի բան ասեմ ու գնանք առաջ։ Ոսկե սեղան կար։ Զոհասեղանը չէ, ոսկե սեղան, որի վրա դրվում էր 12 հաց։ 12 հացը 12 ցեղերի, 12 ծնկների հիշատակի համար էր գրված, հիշատակի համար։ Ամեն շաբաթ օր սա պիտի փոխվեր, եւ ամեն շաբաթ օր այդ անուշահատությունը պիտի բարձրանար Տեր օջ։ Եթե իսրայելի քահանաները իսրայելի մասին մոռանային ու ալևս չբարեխոսեին, բայց հացերի բուրմունքը, որոնք նրանք դնում էին Աստծուն, անընդհատ հիշեցնում էր իսրայելի մասին, եթե քո քահանաները քեզ մոռանան, բայց Քրիստոս հացի բուրմունքը անընդհատ քո անունը տալիս Աստծո առաջ, անընդհատ բարեխոսություն ապասանում քեզ համար, անընդհատ օրհնյալա Քրիստոսյանունը։ Շարունակենք առաջ։ Եհուդի վրա դրվում են երկու քարեր, կոչվում էր Ուրիմ ու Թումիմ։ Ուրիմով եւ Թումիմով սա կոչվում է հայտնություն եւ վկայություն, քահանան Աստծո ստանում էր հարցի պատասխանը։ Կոնկրետ աստվածաշնչում էլ այս մասին ոչինչ չկա գրված, բայց պատմական փաստերով ուզում եմ մի բան նվիրեմ ձեզ։ Այսինքն, որ նվիրում եմ որպես պատմական փաստարկ, կարող եք փոփոխման ենթարկել, կարող եք մտածել տարբեր ձևերով, բայց այն, ինչ ասում է աստվածաշունչը, պիտի ընդունեք 100%-ով։ Հիմա, որպես պատմություն ներկայացնում եմ մի բան։ Քարերը այսպեսին էր, երբ որ քահանան քարերը ծածկում էր եւ հարց էր տալիս Աստծուն, եթե Աստված համաձայն էր այդ հարցի հետ, երկու քարներ նույն գույնն էր լինում։ Եթե Աստված համաձայն չէր քարի հետ, դա այդ հարցի հետ, ապա քարերը գույներ տարբեր էին լինում։ Շատ հետաքրքիր էր Աստված խոսում։ Չեմ կարողանա ասեմ ինչու էր Աստված այսպես խոսում, բայց ես քեզ մի գաղտնիք կասեմ, ինչեւ որս Տերը քեզ այդ նշաններով է խոսում։ Ինչեւ որս դու մկրտված ես Սուրբ Հոգով, այո, դու ունես դա, բայց անգամ ինչեւ որս Տերը նշաններով կերողում է քեզ այդ խոսի։ Միայն դու պիտի ունես աչքեր տեսնելու, ակաժները լսելու, միտք հասկանալու, սիրտ ընդունելու։ Ես աղոթել եմ քեզ համար, որպեսզի այսօրվա խոսքը դու կարողանաս ընկալես, ընդունես, քո մեջ տեղավորվի, որ քո թշնամին սատանան չկարողանա ասիկա գողանա քեզանից։ Այս էլ այդ վերևի համազգեստներ, որը տրվում էր քահանային եւ քո եղբայրներին սա տրվում է, որպեսզի քո եղբայրները Տերոշից քո մասին հայտնություն ստանա։ Աղոթեմ քեզ համար եւ այդ հայտնությունը օգտագործեն ի օգուտ քեզ եւ ի փառս Տերոջը, փառ Քրիստոսին ծրա համար։ Սրա վրա դրվում էր դատաստանի լանջապանակը 4 անունից 3 շարքից, Իսրայել 12 ցեղերը, դատաստանի լանջապանակը, եւ գրված է, որ Ահրոնը այս ամենը պիտի գրի իր սրտի մոտ։ Ինչ է նշանակում սա? Որ ձեր եղբայրները, ձեր քահանաները իրանց սրտի մոտ պիտի գրեն ձեր դատերը, սրտի մոտ։ Ոչ թե հիմցնես պիտի մտածեն ձեր մասին, այլ ձեր հոգերը, ձեր դժվարությունները, ձեր խնդիրները պիտի բերեն Աստծուն սրտից, սրտից բխած։ Ինչ գեղեցիկ է Տերը։ Այստեղ կանգնենք, զուգահեռական հասկացնենք։ Դու այդպես ես վարվում քո քուրիկի հետ։ Դու այդպես ես վարվում քո եղբոր հետ։ Քննի քո կյանքը հենց հիմա։ Լավ հնարավորություն է, որպեսզի դու կարողանաս տեսնես քեզ։ Դու քո սրտին, քո սրտի պրիզմայով ես հասկանում քո քուրիկի ցավը, դժվարությունը։ Դու քո սրտի պրիզմայով ես հասկանում, երբ որ դու քո եղբոր համար աղոթում ես, որ քո եղբայրը ճշմարիտ խոսք տա այստեղից քեզ, խիստ կարևոր է սա։ Թող Տեր օրհնի քեզ, թող Տեր օրհնի քեզ։ Եվ մենք նկատում ենք հաջորդ ատրիբուտը։ Տերը ասեց, որ ճակատնոց սարքի եւ իր քահանայի ճակատի վրա դրվի եւ մի հատ ոսկուց այսպեսի փոքրիկ բան սարքի եւ փայլեցված ու նրա վրա պիտի գրված լինի մի անուն, հուսեն գրված է այսպես Святыня Господня, բայց հայերենում գեղեցիկ է գրված, շատ գեղեցիկ խոսք է, Գոդեշլե Եհովա, Գոդեշլե Եհովա, եբրայերեն բառեր, բայց հայերեն գրված է, հայերեն թարգմանության մեջ սա նշանակում է Սուրբ Եհովային։ Այսինքն այս ամբողջը ինչ կա, ամբողջը ինչ կա, այս լրիվ ատրիբուտը, այս լրիվ քահանայությունը, այս ամբողջը ինչ կա, պատկանում է Սուրբ Եհովային։ Քո քահանաները քեզի համար ծառայությունը մատուցանում եւ սա իբարը Սուրբ Եհովայի։ Նրանք կանգնում են քեզ համար, քեզ խոսք են մատուցանում եւ սա իբարը Սուրբ Եհովայի։ Ինչ զոհաբերություն որ կատարում են, ինչ դժվարություններ վարացնում են, անգամ երբ որ մեռնում են հավատքի մեջ, իբարը Սուրբ Եհովայի։ Կանգնենք այստեղ զուգահեռական հասկացնենք, քո միտքը զինվորված է այսպես, քո մտքի մեջ կասա,
Դու ես պես մտածում, որ քո արած բոլոր զոհաբերությունները Սուրբ Եհովային, թե մի քիչ քեզ ես վերցնում, որպեսզի դու փառավորվես։ Մարդկային փառքը ավելի ես գնահատում, քան Եհովայի փառքը, Աստծո փառքը։ Ո՞վ ես դու։ Դու թագավորական քահանայություն ես, դու վարվում ես այդպես, թե չէ։ Դու որոշի։ Եվ մի շատ զարմանալի բան։ Եվս մի հարված քահանային 28-րդ գլխի 42-43 խոսքերի մեջ ելից գրքի գրված է, որ նրանց համար անդրավարտիկ սարքի, հենց այդպես է գրված է, մենք անդրավարտիկ անվանում ենք մեր շալվարներին, բայց ընդեղ անդրավարտիկը ուրիշ բան էր նշանակում։ Եվ ասում են նրանց համար մի անդրավարտիկ սարքի, որը նրանց այս գոտի տեղից մինչև ծնկները պիտի գա։ Եվ երբ որ նրանք ինձ մոտենան ու սա իրանց վրա չլինի, ես նրանց կսպանեմ։ Շատ կարևոր է սա։ Սա նշանակում է, որ քո քահանան պիտի ունենա մի կյանք, որը որ կուլիսների ետևում է։ Այս վարագույրները, որ կան, կուլիս են կոչվում, այս կուլիսների ետևի կյանք, կուլիսների ետևի կյանքը, որտեղ ոչ ոք նրան չի տեսնում, ոչ ոք։ Քահանան, երբ որ մոտենում էր Աստծուն, ոչ ոք չգիտեր այդ կրկնակի հանդերձի տակից նա այդ ունի այդ շորը, թե չունի։ Ոչ ոք չգիտեր, բայց Աստված գիտեր, եւ եթե այդ շորը չներ, Աստված նրան կսպաներ։ Սա նշանակում է, քահանան պիտի ունենա կուլիսների հետևին սուրբ կյանք։ Եթե ինքը այդ կյանքը չունեցավ, Աստված նրան կսպանի, եթե նա այդ ձև մոտեցավ ծառայության, եթե նա այդ ձև մոտեցավ քեզ ծառայություն մատուցանելու, եթե նա այդ ձև մոտեցավ քեզ հաղորդություն մատուցանելու, եթե նա այդ ձև մոտեցավ քեզ մկրտություն մատուցանելու, եթե նա այդ ձև մոտեցավ, որպեսզի դու խոստավորություն անես իր մոտ, եթե նա այդ ձև մոտեցավ այստեղից քարոզ մատուցանելու, նա պետքա ունենա սուրբ կյանք կուլիսների հետևից։ Կանգնենք այստեղ, զուգահեռ կանցնենք։ Ասա ինձ, խնդրեմ, իսկ դու կուլիսների հետևի կյանքը պիտի ունենաս։ Այդ սուրբ կյանքը պիտի ունենաս, թե կարծում ես, որ եթե դու պարզապես այնպես մոտենաս, դու քահանա չես, դու կարող ես մոտենալ։ Այդպես չի, այդպես չի, այդպես չի։ Դրա համար դու պիտի հասկանաս, որ այդ քահանայական հագուստը վերաբերում առաջինը քո քահանային, երկրորդը վերաբերում քեզ, որովհետև դու ես քահանայական ցեղից ես։ Դու պիտի հասկանաս սա, խիստ կարևոր է սա, թող Տերը օրհնի քեզ։ Գնանք նորուղթ Քրիստոսի մոտ, Եփեսացի ստուգտ 6-րդ գլուխ, 13-ից մինչև 18-րդ խոսքեր։ Ընդեղ մինչև 13-րդ խոսքը ասում է այսպես, որպեսզի դուք իմանաք, որ ձեր պայքարը ոչ թե արյունի եւ մարմնի հետ է, այլ այս օթի իշխանի պետությունների հետ է։ Պետություններ, այսինքն պետություններ, որոնք ունեն ստրուկտուրա, որտեղ որ նրանց շարժը կարգավորված է, սատանան ունի շարժ, որը կարգավորված է։ Եվ ես արտավոր եմ արտնանալ, հասկանալ, որ դու ունես թշնամի, պոտենցիալ թշնամի, եւ քո պոտենցիալ թշնամին աշխատում է քեզ խեղաթուրի կյանքդ, եւ ասի, այս շորն էլ բավարարա, որ դու գնաս, էսենցիալը մեզ հարմարա, ծառայությունը մի քիչ ցես մատուցանես, ոչինչ, այսօր էլ մի աղոթի, այսօր էլ թեթև աղոթի, այսօր ստի ծազա փարք Հիսուսին, այնքան ասեցի փլուսի համար, սատանայի նպատակը սա է, որտեղ նրա ամբողջ զորքը կարգավորված հարցացումա քո վրա, քո քահանայական հագուստի խփելու համար։ Եվ դու պիտի լինես արթուն, որ դու չտաս սա, եվ Տերը քեզ ասում է, որպեսզի այս պայքարի մեջ պայքարի դու զգաս ոչ թե քո եղբոր կամ քույրիկի դեմ, այլ դու զգաս պայքարի չարի դեմ, որի կանոնավոր բանակը հարձակվում է քո վրա, կանոնավոր, կանոնավոր բանակը, ոչ թե խառնաշփոթ, այլ կանոնավոր բանակը, նա գիտի ում վրա ուղարկի ստախոսության դևերին, ում վրա ուղարկի բամբասանքի դևերին, նա գիտի ում վրա ուղարկի գողության դևերին, նա գիտի ում վրա ուղարկի։ Մենք ունեինք Դավիթ եղբայր, հիմա երկնքում է, հավաքվել էին, որպեսի դիվահարի համար աղոթեն, որ դևը դուրս գա։ Դևը դիվահարի մեջից ասել է, չեմ դուրս գալիս։ Ասել է, ոչ ես դուրս գալիս, չեմ դուրս գալիս, որովհետև դու այսօր տրիկոտաժից կոճակներս գողացել ու եկել ես ուզում ես, որ ես ուզում չեմ դուրս գալիս, դու մի ասա, ասա մի բուր կոճակ տրիկոտաժից բերել ես տուն։ Երկրորդ դեպքը, ես նույն եղբայրը ծոմապահությունը պահել էր, բայց եկել էր տուն, մի քտոր հաց էր կերել ու եկել էր, որպեսզի ծոմապահության աղոթքով դիվահարի համար աղոթեն, որ դևը դուրս գա։ Դևը ասել էր, չեմ դուրս գալիս, ասել էր, ոչ ես դուրս գալիս, եկել ես տանը, լավ, կուշտ հաց ես կերել ու եկել ես, որ աղոթում ես, որ ես դուրս գամ, չեմ դուրս գալիս։
Ես երկուտ եք կստեղից, Վլադիմիր Գրիգորիչ Մորաշկինը ինձ պատմեց մի դեպք, ասում ա, մենք հավաքվել ենք, որպեսի աղոթենք, որ դևը դուրս գա այդ մարդու մեջից, և դևը ասեց, դուրս կգամ մի պայմանով, եթե դու ինձ տաք մի կտոր հաց ու մի բաժակ ջուր, ես դուրս կգամ, ասում ա, մենք նան տվեցինք մի կտոր հաց և մի բաժակ ջուր, և նա հացը վերցրեց, սկսեց պես կտոր կտորանը կցել ջրի մեջ ու սկսեց մեզ ծաղրել ու դուրս չեկավ։ Ասում եմ, որովհետև մենք կատարել ենք նրա կամքը, նա մեր կամքը պիտի կատարեր, մենք կատարել ենք նրա կամքը, մենք նրան տվել ենք հաց ու ջուր։ Հասկացեք, դուք ունեք պոտենցիալ թշնամի, նրա անունը Սատանա է, նա հարձակվում է ձեր վրա, դուք պիտի ձեր համազգեստը, քահանայական համազգեստը պահեք, պիտի պահեք, պիտի կայուն լինեք, և օգնեք, որպեսզի ձեր քահանաները միշտ լինեն արթուն ձեր աղոթներով, ձեր աղոթների շնորհիվ, և Տեր ասում է, ես ձեզ տալիս եմ ատրիբուտներ, տալիս եմ փրկության սաղավարտը, սա նշանակում է, դու պիտի համոզված լինես քո փրկության վրա, եթե դու համոզված չլինես քո փրկության վրա, դու չես փրկվելու, ու ուրիշներին չես կարա տարածես այդ փրկությունը, դու պիտի համոզված լինես։ Երկրորդը, արդարության զրահը, Քրիստոսը քեզ տվել արդարություն ոչ մենակ դրսից, այլև ներսից, մի վերցնի քո արդարությունը, քո արդարությունը վնասել է հեշտ է, սատանան կարա քո արդարությունը վնասի, բայց երբ որ դու ունես Քրիստոսի արդարությունը, ամբողջ դիվային զորությունը չի կարա այդ արդարությանը վնասի, չի կարա, մի վախենա, բար Քրիստոսին դրա համար։ Եվ ասում ա, վերցրեք ճշմարտության գոտին, պիտի հասկանաս մի բան, որ գրված է այսպես, և նոր մարդուն հագեք, որ իրը ինքը իր ստեղծողին պատկերին պես ստեղծված է, ճշմարիտ սրբությունով և արդարությունով, կա ճշմարիտ սրբություն և կա ճշմարիտ արդարություն, մի փնտրի մարդկայինը, դրա մեջ հարատևի, անկախ նրանից քեզ հասկացող կա թե չկա, դրա մեջ, եթե ոչ գոտիդ գոտևորված չի։ Հաջորդը, հավատքի վահանը, պիտի հասկանաս մի բան, ինչքան ուզմա դու վնասվես, ինչքան ուզմա հարված ստանաս, Պողոս Արաքյալը Ֆիլիպեցի թղթի 3-րդ գլխի մեջ ասում է, հետինները թողելով դեպի առաջ եմ նկարտում, հենց որ դու ստեղ ընկել ես, ու անդադ ես մասին ես մտածում, ես մասին չես կարողանա վեր կանգնես ու առաջ շարժվես, պիտի վեր կանգնես ու առաջ շարժվես, ու դա պիտի թույլ տա քո հավատքի վահանը, որով Սատանան անդադ վրեդ նետեր ակցում, նետեր ու այդ նետերը վառվող են, որ դու վառվես, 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 բայց քո հավատքով դու ընդդիմանում ես և շարժվում ես առաջ դեպի Քրիստոսը, փառք իրան, ամեն։ Եվ կես տալիս է խաղաղության, ավետարանի, քարոզելու, պատրաստականության կոշիկները, միշտ պատրաստ եղիկիսվելու, միշտ պատրաստ եղիկիսվելու, մեզ սովորեցնում էին, երբ որ ես Մոսկվա սովորում էի, մեզ սովորեցնում էին երեք բան, առաջինը, միշտ պատրաստ լինել քարոզել Քրիստոսի համար, Քրիստոսի անունը, միշտ քարոզել, երկրորդը, միշտ պատրաստ լինել տեղափոխվել, եթե դա պետք է Աստծուն, տեղափոխվել տեղի ստեղ սա դժվար բան է, երրորդը, միշտ պատրաստ լինել մեռնել Քրիստոսի համար։ Մենք բոլորս այդպեսին պետք է լինենք, սիրեք ձեր քահանաներին, աղոթեք նրանց հագուստների համար, աղոթեք նրանց ծառայության համար, սիրեք ինքները ձեզ, աղոթեք ձեր հագուստի համար, ձեր ծառայության համար, փառք Քրիստոսին, ամեն, լավ չասեցիք, չլսեցի, փառք Քրիստոսին, ամեն, ամեն, կանգնենք աղոթքի։ Այսօր պետք է խոսենք մի հետաքրքիր